2017 թվականի հունվարի 11-ին եւ մարտի 3-ին Երևան քաղաքում գործող երկու տարբեր դեղատներից հափշտակվել էին դրամարկղերն այնտեղ եղած գումարներով։ Դեպքերի արդիվ հարուցվել էին քրեական գործեր եւ կատարվել էր քննություն։ Քրեական գործով ձեռնարկված մեծածավալ քնչական եւ դատավարական գործողությունների արդյունքում պարզվել էր, որ երկու դեղատնից էլ կողոպուտ է կատարել նույն անձը։ Ալբերտ Լոպուշանսկի, ծնված 1970 թվականին Ուկրաինայի Հանրապետության Նիկոլաև քաղաքում, ազգությամբ հայ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, միջնակարգ կրթությամբ, չդատապարտված, չամուսնացած, չի աշխատում, խնամքի տակ գտնվող անձ չկա, մշտական բնակության վայր չունի։ Այս անձնավորությունը ծնվել է Նիկոլաև քաղաքում, ապա տեղափոխվել է Երևան և բնակություն է հաստատել մեր մայրաքաղաքում։ Իր ֆինանսական խնդիրները լուծելու համար պետք է փնտրեր և գտներ իրեն հարմար աշխատանք, սակայն դրա փոխարեն որոշել է հափշտակություններ կատարել։ Հանցավոր մտադրություններն իրագործելու համար թիրախ էր ընտրել դեղատները, որտեղ երեկոյան ժամերին հերթապահ դեղագետները հիմնականում լինում են միայնակ։ Մեղադրյալ Լոպուշանսկին 2017 թվականի հունվարի 11-ին երեկոյան ժամը 7-ի սահմաններում նկատել է, որ տպագրիչների փողոցում գտնվող դեղատանը բացի վաճառողուց այլ անձինք չկան։ Ներս է մտել դեղատուն, աշխատակցուհու աչքի առջև հափշտակել դրամարկղը, որի մեջ եղել է 266597 Հայաստանի Հանրապետության դրամ և հեռացել։ 2017 թվականի հունվարի 11-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից ժամը 18:58-ին ազանգ ենք ստացել։ Վոլոդիա Սիմոնյան, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական բաժնի ավագ քննիչ։ Այն մասին, որ Երևան քաղաքի տպագրիչների փողոցում գտնվող Alpha Farm Pack բաժնի տիրական ընկերության դեղատներից անձին պատկանող դեղատնից անհայտ անձը դեղատան աշխատակցի ներկայությամբ հափշտակել է դեղատան, բացահայտ հափշտակել է դեղատան դրամարկղը և դիմել է փախուստի։ Ազանգից անմիջապես հետո օպերատիվ քննչական խմբով մեկնել ենք դեպքի վայր, որտեղ կատարվել է դեպքի վայրի զննություն, դեպքի վայրի զննության ընթացքում վերցվել է դեղատան տեսանկարահանող սարքավորումների տեսագրությունները, որից հետո նույն օրը քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 176-րդ հոդվածի առաջին մասով, այսինքն կողոպուտ կատարելու դեպքի արդիվ։ Հարուցված քրեական գործի շրջանակներում նախաքննական մարմինը կատարել էր մի շարք քնչական և դատավարական գործողություններ։ Սակայն մեղադրյալի ինքնությունն անհայտ լինելու պատճառով քնչական մարմինը քրեական գործի վարույթը կասեցրել էր։ Երկու ամիս շարունակ հանցագործին հաջողվել էր թաքնվել իրավապահներից։ Հավանաբար նրա հափշտակած գումարն այդքան ժամանակ էր բավականացրել, քանի որ նա որոշել էր կրկնել իր հանցավոր գործողությունները։ Այս անգամ 2017 թվականի մարտի 3-ի երեկոյան Մեղադրյալ Լոպուշինսկին մտել էր Երևանում գործող մեկ այլ դեղատուն և աշխատակցուհու նկատմամբ բռնություն գործադրելու սպառնալիքով կրկին հափշտակել դեղատան դրամարկղը, որի մեջ եղել է խոշոր չափի կանխիկ գումար։ 2017 թվականի մարտի 3-ին երեկոյան միայնակ էի դեղատանը և զբաղված էի իմ աշխատանքով։ Դեղատուն մտավ սև գույնի մարզահագուստով, գլխարկով, բարձրահասակ, 40-ից 45 տարեկան տղամարդ։ Նա մոտեցավ սպասարկման սեղանին, ձեռքը մեկնեց դրամարկղի կողմը, որպեսի վերցնի այն, ես դիմադրեցի և հետո հրեցի այդ տղամարդուն, որպեսի հեռու գնա, սակայն նա քաշելով վերցրեց դրամարկղը։ Ես անընդհատ փորձում էի խափանել նրա գործողությունները և ինձ հաջողվեց նրա գլխից հանել գլխարկը։ Փորձում էի խոչընդոտել, որպեսի չկարողանա փախչել, սակայն նա դրամարկղը ձեռքին գնաց դեպի մուտքի դռան կողմը և սպառնաց, որ չմոտենամ իրեն, թե չէ կհարվածի։ Տղամարդը դրամարկղը ձեռքին դուրս եկավ դեղատնից և փախավ։ Ես էլ դիմեցի ոստիկանության։ Կրկին ազանգ ենք ստացել այն մասին, որ այս անգամ արդեն Երևան քաղաքի Թումանյան փողոցում գտնվող դեղատնից կրկին դեղատան աշխատակցի ներկայությամբ բացահայտ հափշտակվել է դեղատան դրամարկղը, իսկ հափշտակություն կատարած անձը դիմել է փախուստի։ Տվյալ քրեական գործով նույնպես կատարվել է նախաքննություն, կատարվել են մի շարք քնչական և դատավարական գործողություններ, որի ընթացքում որպես մեղադրյալ ներգրավման ենթակա անձը անհայտ է եղել, այդ իսկ պատճառով քրեական գործի վարույթը կասեցվել է քրեական դատավարության օրենսգրքի 31-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով։
Առաջին դեղատնից մոտ 267 000 դրամ, իսկ երկրորդ դեղատնից 820 000 դրամ գումար հափշտակելուց հետո հանցագործին կրկին հաջողվել էր որոշ ժամանակ թաքնվել իրավապահ մարմիններից։ Հայտարարվել էր հետախուզում։ Մի քանի օր շարունակ գրեթե բոլոր հեռուստաընկերությունների լրատվական ծառայությունները ցուցադրում էին դեղատներից ստացված տեսանկարանող սարքերի տեսագրություններն ու հայտնում տեղի ունեցած հանցագործության մասին։ Ի վերջո, իրավապահների օպերատիվ որոնողական աշխատանքի շնորհիվ կասկածյալը հայտնաբերվեց։ 2017 թվականի հունվարի 11-ին տեղի ունեցած դեպքի ընթացքում տեղատնից վերցված տեսանակարանող սարքերի զննությամբ, ինչպես նաև երկրորդ դեպքի, այսինքն մարտի 3-ին տեղ ունեցած դեպքի տեղատան տեսանակարանող սարքերի զննության արձանագրությամբ, նախաքննական մարմնի կողմից ֆիքսվել է, որ երկու հանցագործություններն էլ կատարվել են մեկ անձի կողմից, քանի որ տեսագրություններում հստակ երևում է այն անձը, ով տեղատներից կատարում է բացահայտ հափշտակություններ։ Ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի աշխատակիցների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ոստիկանության Մարաշի բաժանմունք բերման է ենթարկվել ուրեմն Ուկրաինայի հանրապետության Նիկոլաև քաղաքում ծնված Ալբերտ Ալբերտի Լոպուշանսկիը, ով նույն օրը ներկայացվել է կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական բաժին։ Կասեցված քրեական գործի վարույթը, այսինքն 2017 թվականի հունվարի 11-ին տեղի ունեցած դեպքով գործով վարույթը վերսկսվել է, որից հետո նշված անձը քրեական դատավարության օրենսգրքի 129-րդ հոդվածի կարգով քրեական օրենսգրքի 176-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցում կատարելու կասկածանքով ձերբակալվել է։ Առաջադրված մեղադրանքի կապացությամբ ես ինձ մեղավոր եմ ճանաչում մասնակի։ Այո, ֆինանսական խնդիրներ ունենալու պատճառով կատարել եմ բացահայտ հափշտակություններ։ Հունվարի 11-ին երեկոյան ժամերին տպագրիչների փողոցում էի, նկատեցի, որ դեղատան աշխատակցուհին մենակ է, ինձ մոտ հափշտակություն կատարելու ցանկություն առաջացավ։ Մտա դեղատուն, մոտեցա սպասարկման սեղանին և այնտեղից դեղատան աշխատակցուհու ներկայությամբ վերցրեցի դրամարկղը և դիմեցի փախուստի։ Իսկ դրամարկղում կար իմ հիշելով մոտ 250 000 դրամ, որ ծախսել եմ իմ անձնական կարիքները հոգալու համար։ Այնուհետև մարտի 3-ին երեկոյան մտել եմ Թումանյան փողոցի դեղատներից մեկը և կրկին նույն եղանակով վերցրել եմ դրամարկղը և փախել։ Դրամարկղում խոշոր չափի գումար չի եղել, իսկ դեղատան աշխատակցուհուն ես չեմ սպառնացել, պարզապես կոպիտ տոնով ասել եմ չմոտենաս ինձ։ Նկարագրված ցանցավոր առարկները կատարելու համար Ալբերտ Ալբերտի Լոպուշինսկուն մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 176-րդ հոդվածի առաջին մասով և 176-րդ հոդվածի երկրորդ մասի երկրորդ և չորրորդ կետերով։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրք, հոդված 176, մաս առաջին։ Կողոպուտը ուրիշի գույքի բացահայտ հափշտակությունը պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 200-ապատիկից 600-ապատիկի չափով կամ կալանքով առավելագույնը 2 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 3 տարի ժամկետով։ Մաս երկրորդ, կողոպուտը, որը առաջին, կատարվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ, երկրորդ, կատարվել է խոշոր չափերով, երրորդ, կատարվել է պահեստարան կամ շինություն ապօրինի մուտք գործելով, չորրորդ, զուգորդվել է կյանքի կամ առողջության համար ոչ վտանգավոր բռնություն գործադրելով կամ դա գործադրելու սպառնալիքով, պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 500-ապատիկից 1000-ապատիկի չափով կամ ազատազրկմամբ 3-ից 5 տարի ժամկետով։ Նախաքննության ընթացքում կատարվել են ուրեմն առերես արձակնություններ անձին ճանաչման ներկայացնելու մասին արձանագրություններ, որից հետո նախաքննական մարմինը բավարար համարելով հավաքված ապացույցները կողմերին հայտնել է նախաքննության ավարտ և տրամադրել է քրեական գործի նյութերի պատճենները և 2017 թվականի սեպտեմբերի 26-ին քրեական գործը մեղադրական եզրակացությամբ և գործը դատարան ուղարկելու միջնորդությամբ ուղարկվել է կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների դատախազին։
Կողոբուտը համարվում է ոչ ծանր կամ միջին ծանրության հանցագործություն, թեև այս դեպքով դժողների կյանքին և առողջությանը ծանր վնաս չի պատճառվել, միևնույն է հանցագործը պետք է խստորեն պատժվի անգամ կյանքի համար ոչ վտանգավոր բռնություն գործադրելու սպառնալիքի միջոցով հափշտակություն կատարելու համար։ Պետք է նկատել, որ այս տարի դեղատների վրա ավազակային հարձակման և կողոբուտի արդեն մի քանի դեպքեր են արձանագրվել։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղքն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։